Փորձարկում ենք ասիական համովություններ, մաս չգիտեմ որ երրորդ։ Առաջինը կսկսենք էդամամեից։ Ախ, շան հոտ եկավ։ Ոնց որ կաթվի կեր լինի։ Շատ կծու և զզվելի, գնահատում ենք 10-ից 0։ Հաջորդը կփորձարկենք սա։ ChatGPT-ն ճիշտ ասած ասում է, էսի ինչ-որ մարինացված կամ թթու դրած բան է, ինքն է չհասկացավ։ Ինձ թվում է, էլի իրան զզվելի բաներից է։ Կատվի կեր էլի։ Փորձում ենք։ Լյախք։ Շատ յախքներ։ Ճիշտ ասած, ոչ հասկացա ինչ ա, ոչ հասկացա ինչ համ ունի։ Ուղղակի շատ զզվելի է, էլի 10-ից 0 են գնահատում։ Ինձ թվում է, այս բոքսը սարքողը ինչքան չինական վատ են, էժան, երևի ինդեղի 50 դրամանոց բաները լցրել է այս արկղի մեջ, ծախել է իմ վրա։ Հաջորդը կփորձարկենք սա։ Վրայինը ոնց որ նորի է։ Գիտեք ինչի համ ա գալիս, ոնց որ կիրկի վրա պեսոկ լցնեք ու նորի չիպսերի մեջ փաթաթեք, այդ համը կգա։ Եվ վերջում կփորձարկենք սա։ Իրենց էլ երեք հատ դրել են, իբր երեքն էլ հեսա ուտելու եմ։ Այս մեկից սիրտս չի խառնում, բայց նենց չի որ համով բան է, ինչ որ ձվային, խմորային, եսիմ ինչ ա։ Այսօրվա համար այսքանն էր, ես գնամ մի քիչ նանա և չայ խմեմ, դզվեմ։ Շնորհակալություն, որ մինչև վերջ նայեցիք, հետևեք ինձ, որ չկորցնեք, որովհետև մեզ մնաց 1654 հոգի, որ դառնանք 20 000։